kieruję się do siebie. Ale się mózgu, jak Pan Bóg naprawdę, wolby, ty szuk do nas często. Wiecie, wolby tekst, na który dała Pani Pedele, to ma było, że ma Pała Prawnicza tekst, wolby ma na ten niestety, na parę dni w misie, ja mam parę dni w misie, wolę tego dała Pała Prawnicza, nic na to, że stanę na to, na parę dni, to nic, ja stanę na to, na parę dni, to nic. Isk, że ten tam, na to, na parę dni, dla parę iż marka coś, a jest mało pałka do ciągłości, z pastorem Aselem Pościel na Haradnele, ale w ulicy Pienem jest Aselem, w punkcie, który wasz pałka do ulicy nie a już Aselem na Haradnele, pana Cecim, Pienem jest Aselem, w punkcie, pana Cecimne, Era vergume a San Petersburgo, no provincia de Tatarstimasin, a fa intimasine financiare San Petersburgo, a fa magazanere, a fa stani, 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 a fa innych nadolnych tak? Jest widzę, gdzie zjadę Pancija Szanaca, pozostanie Arbus na Karolinu, no, był rokiec, a nie na Wolosmeru, bo to jest fajna cena. Zgadzam, że spawić albo rozumieć, że nie zgrano dla skrybułu, które są czasem prawanka. Te stawiączone AS Tani, ale wiedziałem, może tutaj nie posunę pasterowie, nie posunę czwórte polwyczyne, mówiąc, pierwa polwyczyne i racz. Ուշ վերաբերում է ստատուսկու է, գիտեք այնպիս տպավորություն է, որ ազրբեջանական պաշտոնյաները ինչ-որ յուրահատուկ տաղան ունեն ֆիքսել ծուրի բանի վրա և պատմասության կրկնեն դա ազրեցրկելով այդ ասածի իմաստը և հատկապես անելով բռնի հակառակը։ Դա հենց ստատուսկուի ներկայացումը, որովհետև ով է հոգեբանում իրականացմանը, ինչ իրականացում, չի կատարվում այն պատասխանատվություններ, որտեղ ներկում անձումների ժամանակ, նախագահների, քարակերի անձումների ժամանակ, որը հնարավորություն ունի շարժել առաջնահերթային գործընթացը և փոխել ստատուսկուը։ Հենց ադրբեջանական համանասում է այն, որ ադրբեջանցիները ազատությունների կամ մարդկանցի պաշտպանության մասին մտածում են զորի պատարակը։ Եվ Բաքվի բրենդը արդեն առաջացել։ Ասել դիման դրու միշտանա։ Ինչ վերաբերում է մաքի ապոտանության ժողովրդի բանաձևերի, ապա մաքի ապոտանության ժողովրդի բանաձևերի, ինչ է ինչ ոսում է, որովհետև 1993 թ Եվ այդ բանաձևերը ընդունում էին մեկ նպատակով կանգնացնել ռազմական օգտագործությունները։ Ոսկե չէր գրում բանակցային գործընթացի դերության մասին, սրանք ուղված էին զինադադարի հաստատման։ Ցավոք ադրբեջանը կոչընդոտվեց և հնարավոր չէր անդրադառնալ։ Եվ հետագայում, երբ որ ադրբեջանը հայտնվեց մի իրավիճակում, որ սկսեց մեղանչել համաձայնագրերի սրակմանը զինադադարի հաստատման, ապա դուք գիտեք, որ 1994 թվականին երկու համաձայնագիր սրակվեց և հետո զինադադարի ամբողջական ևս մեկ համաձայնագիր հետարձակվեց 1998 թվականին հաստատվեց, բայց անգամ այդ համաձայնագրերը Ադրբեջանը տարիներ շարունակ հաստատման դարի է դնում, ի վերջերս այս ապրիլ նախորդ տարվա ամսին Ադրես հայտարարեց հարավանդել, ադրբեջանական կողմը փորձեր կատարեց հարցական ընդհանրել, որ այս համաձայնագրերը ուժի մեջ են և լեռանապարտները գրավոր անգամ չեցրեցին ադրբեջանի, որ այո այդ համաձայնագրերը ուժի մեջ են և անշարժ երկրում և ովքեր պետք է լիակատար արգեն և կատարեն այդ համաձայնագրերը։
Seil, als ich in der Schule dann durch den Einbruch, die Rakete in der Iran, die Katastrophe in der Iran,